Երիտասարդ դերասանուհի Անահիտ Մսարյանի համար ծաղիկներ ձյան տաք հեռուստասերիալը դեբյուտային է։ 23-ամյա դերասանուհին ՀԽՍՀ ժողովրդական արտիստ դերասան Վլադիմիր Մսարյանի թոռնուհին է։ Թերթկետեմ լայֆի ձրույցով նա խոսել է հեռուստատեսային իր առաջին դերի քաստինգի միջոցով արդարադրվելու և գործընկերների հետ հարաբերությունների մասին։ Անահիտն ավարտել է կինոյի և թատրոնի պետական ինստիտուտը Հակոբ Խազանչյանի արվեստանոցը։ Ինստիտուտում ունեցել եմ հրաշալի դասախոսներ, որոնցից մեկը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի Լալա Մնացականյանն էր։ Նրանից սովորել եմ ոչ միայն բեմական խոսք, այլև կյանքի դասեր։ Ուսանողական տարիներս լեցուն ու վառ են անցել։ Ես թատրոնի ու այս ամենի մեջ մանկուց եմ, որովհետև պապիկս Վլադիմիր Մսարյանն է։ Մասնագիտությանս կողմնորոշման հարցում էլ նրա գործոնը կար։ Հիշում եմ, երբ դպրոցում ներկայացում էինք բեմադրել, որտեղ նաև ես էի խաղում, պապիկս եկավ, նայեց ինձ, ոչինչ չասաց, բայց տատիկիս ասել էր. Եթե ինքը ողջ չլինի, տատիկս այնպես անի, որ ես ընտրեմ դերասանուհու մասնագիտությունը։ Ինձ վրա մեծ պատասխանատվություն է դրված, որովհետև թերի ներկայանալու իրավունք չունեմ, ասել է նա։ Վլադիմիր Մսարյանը մահացել է 2010 թվականի 72 տարեկան հասակում։ Անահիտն ընդգծել է, որ պապիկի հետ շատ կապված էր, 8-րդ դասարանում էի սովորում, երբ պապիկս մահացավ։ Նրա հետ նույն տանն էինք ապրում, շատ մտերիմ էինք, հիշում եմ, թե ինչպես էինք միասին գնում ներկայացումներ դիտելու։ Ինձ շատ խորհուրդներ էր տվել, բայց ամենամեծ խորհուրդը յուրաքանչյուր պարագայում մարդ մնալը, փառքի հետևից չընկնելը, բնական լինելն է։ Ասում էր, գերխախտալ պետք չէ, հանդիսատեսին բնական վիճակ կներկայացնես, պատմել է երիտասարդ դերասանուհին։ Ծաղիկներ ձյան տաք հեռուստասերիալում դերասանուհին ընտրվել է քաստինգի միջոցով։ Նախկինում քաստինգների մասնակցել եմ, բայց չեմ անցել, նկարահանվելու առաջարկներ չեմ ստացել։ Այս անգամ մասնակցեցի ու հաստատվեցի, բայց կրկին համոզված չէի, որ կանցնեմ։ Պապիկիս գործոնը չկար, քաստինգի միջոցով ընտրվեցի։ Իհարկե կողքից կարող են մտածել, որ պապիկիս անունը որևէ դեր է խաղացել, բայց ես պետք է ապացուցեմ, որ ոչ թե պապիկիս անունով եմ ընտրվել, այլ իմ, նշել է Անահիտը։ Դերասանուհու խոսքով կերպարն իրեն բավականին նման է։ Նա զգացմունքային է, երազկոտ, թեև ես ավելի զգացմունքային եմ։ Իսկ կերպարս ինձնից զուսպ է, համակերպվող։ Նկարահանումների առաջին օրը շատ հուզված էի, որովհետև հեռուստատեսային առաջին դերս էր։ Շնորհակալ եմ հեռուստասերիալի պրոդյուսեր Ելենա Աշակյանին վստահության համար։ Մեր ռեժիսորը Քաջայրը ևս ինձ օգնում է շատ։ Շատ ենք խոսում կերպարիս մասին։ Իմ հիմնական խաղընկերներից մեկը Նորա Գերյանը նույնպես օգնում է, խորհուրդներ տալիս, շատ ենք զրուցում մեր կերպարների մասին։ Կերպարիս հետ կապված դեռ միայն լավ կարծիքներ եմ լսել, բայց ցանկացած կարծիք նորմալ եմ ընդունում։ Այնպես չէ, որ բացասական բնույթի մեկնաբանություններից վախենում եմ։ Եթե կլինեն թերություններ, ես կընդունեմ դրանք և կփոխեմ, ընդգծել է նա։ Ի դեպ, Անահիտի կերպարի անունը ի սկզբանե ամելի չպետք է լինել։ Ելենա Աշակյանը որոշել է կերպարի այդ անունը տալ Անահիտին տեսնելուց հետո։